փորձում եմ զանգեմ, ինքն էլ փորձում է, չի կարող միանա, ոչինչ, ուզում եք սկսեք, ընթացքում կմիանա ինքը։ Հենց ա որ ծանոթ ա նյութին։ Լավ, ուրեմն սկսենք, երևի մյուսները ընթացքում կմիանան։ Եթե այս ձևով խոսեմ, լսվում ա, նորմալ ա։ Ուրեմն ողջունում ենք ձեզ, աղջիկներ ջան։ Այսօր ես ու Արփինեն կներկայացնենք մի շատ կարևոր թեմա, որը մեզ բոլորիս անհրաժեշտ է։ Նախ, մինչև թեմային անցնելը, երևի ներկայանանք, որպեսզի պարզ լինի, թե մենք ով ենք։ Ես Ջիաննան եմ, Ելենա Առաքելյանի ճյուղից, արդեն ստատուստով լիդեր եմ։ Եվ հուսով եմ, այս առաջի Skype-ը շատ բարեհաջող կանցնի իմ համար։ Արփին ջան, դու ես։ Ես էլ ներկայանամ, ես էլ Արփինե Հակոբյան եմ, Ելենայի ճյուղից եմ էլի, ստատուսով ավա կոնսուլտանտ եմ։ Սա իմ համար մեծ պատասխանատվություն է։ Ճիշտ է, շատերի առաջ եմ խոսել որպես ուսուցչուհի, որպես դասպատնել, բայց սա իմ համար մեծ պատասխանատվություն է եւ շատ լարված եմ, ավել պակասի համար էլ կներեք, աղջիկներ ջան։ Ոչինչ, Արփին ջան, երկուսինս էլ առաջի Skype-նա ու ասեմ շատ ծավալուն թեմայ է ու հետաքրքիր եւ երևի թե ցտենք։ Մենք այսօր ներկայացնելու ենք Brian Tracy-ի գրքի հիման վրա 21 օրոտներ ժամանակի կառավարման մասին։ Իսկ ո՞մա աղջիկներ ջան, բոլորս էլ այս թեմայից ակամա թե ակամա բախվում ենք, քանի որ բոլորս էլ ժամանակի հետ խնդիրներ ենք ունենում, մանավանդ որ դեռ ծանոթ չենք, չէ՞, ինչպես կարող ենք ժամանակը ճիշտ պլանավորել, ճիշտ կառավարել, որպեսզի հասնենք մեր բոլոր գործողությունները կատարենք։ Սկսենք 21 գլուխը, սկսենք երկու կեսով կանենք, կեսը ես կներկայացնեմ, կեսը Արփինեն կներկայացնի։ Եթե ձեզ մոտ ինչ-որ հարցեր կառաջանա, խնդրում եմ գրել ձեր մոտ տետրերում, որպեսզի երբ որ ես վերջացնեմ իմ նախ թեման, կտակ ձեր հարցերը կպատասխանեմ, հետո կշարունակի Արփինե։ Սկսեցինք, ուրեմն առաջին գլուխը, որոշում կայացնելը, այսինքն աղջիկներ ջան, բոլոր հաջողակ մարդիկ պնդում են, որ մեր կյանքում ամեն ինչ փոխվում է դեպի լավը, երբ մենք որոշում ենք ինչ-որ որոշում ենք կայացնում, այսինքն դա թեկուզ բիզնեսի մասին չլինի, բիզնեսի հետ կախված չլինի, մեր կյանքում բոլորս էլ չէ ինչ որ բաներ անելուց առաջ որոշում ենք կայացնում։ Այ օրինակ, տեսեք, օրինակ, երբ որ մենք որը սկսում ենք առավոտյան առնանում ենք, թեկուզ մտովի մենք արդեն որոշում ենք, չէ՞, կայացնում որը։ Սուրճը խմելուց հետո մենք ինչ պետք է պատրաստենք, ես շատ հասարակ օրինակ եմ վերում, քանի որ բոլորս առնչվում ենք այդ խնդիր չասեմ, այս որոշում կայացնելուն, միայն թե դա մենք անում ենք մտովի։ Brian Tracy-ն լավ օրինակ է բերում ասելով, որ մարդիկ իրենք են որոշում, հա, իրենց կյանքը փոխել դեպի լավը, եւ երբ որ հստակ որոշում ենք կայացնում այն փոխել, օրինակ երբ որ մարդը ասենք որոշում է, որ ինքը պետք է լինի հարուստ, հստակ որոշում է կայացնում, թե ինչքան ժամանակում նա պետք է դառնա հարուստ եւ իր գործողությունները ուղղված են հենց այդ հարստությունը ձեռք բերելուն, նա ամեն ինչ կանի, անկախ նրանից, թե դա իրեն դուր գալիս է թե ոչ, որպեսզի հասնի այդ հաջողության, այսինքն նա դառնա հարուստ, այսինքն մենք եթե չենք որոշում, որ ուզում ենք հարուստ լինել, ուզում ենք ճոխ կյանքով ապրել, ուզում ենք շրջագայել երկրներով մեկ, մենք դա չենք անում։ Իսկ եթե մենք հստակ որոշում ենք կայացնում, այսինքն մեր միտքը ուղղվում է արդեն դրան, չէ՞, մենք ինքստինքյան սկսում ենք անել գործողություններ, որպեսզի գնանք դեպի այդ նպատակը։ Հիմնականը որոշում կայացնելու մեջ է խնդիրը։ Երկրորդ գլուխը, երեխեք ջան, պարզությունն է, այսինքն պարզությունն է, դա այն է, որ մեր գործողությունների հաջողության 80%-ը կապված է մեր նպատակների պարզությունից, այսինքն դա ինչ է նշանակում, տեսեք, ցավալի է, բայց փաստ, որ մարդկանց 80%-ի մոտ անհաջողությունը գալիս է հենց նրանց, որ իրենք չեն գիտնե պատկերացնում ինչ են ուզում,
միլիարդատերից մեկ ասել է, որ ասել է, որ առաջինը հստակ պետք է որոշենք ինչ ենք ուզում, եւ երկրորդը պատկերացնենք ինչ կին ենք վճարելու դրա համար եւ վճարենք, եւ եթե մենք պատրաստ ենք այդ գինը վճարելու, ուրեմն մենք անպայման կհասնենք նրան, ինչ որ ուզում ենք։ Կա մի քանի 7 կետեր, մի փոքր խոսենք այդ 7 կետերից, որոնք եթե մենք սկսենք դրանց հետևել, անպայման կհասնենք հաջողության։ Առաջինը, հստակ որոշել, թե կյանքի բոլոր փուլերի համար ինչ ենք ուզում։ Օրինակ, ինչքան գումար ենք ուզում ունենալ, կամ ինչպիսի ընտանիք ենք ուզում կազմել, եւ նմանատիպ այլ հարցեր։ Երկրորդ կետը դա այն է, որ այս ամենը գրենք թղթի վրա։ Այս process-ը օգնում է մեզ տեսնել մեր գործն անընդհատ, մեր աչքի առաջ է լինում, չէ՞։ Երբ որ մենք թղթի վրա գրում ենք եւ ինչ որ միտեղ փակցնում ենք, մենք գնում գալիս եւ այդ ամեն ինչը տեսնում ենք, չէ՞։ Մեր ենթագիտակցությունը արդեն սկսում է ինքնստիպյան աշխատել այդ նպատակի վրա, ինչ որ մենք անընդհատ տեսնում ենք։ Այլ բան է մտովի պատկերացնելը, այլ բան է դա թղթի վրա հանձնելը։ Եվ մեր ենթագիտակցությունը ֆիքսում ենք այն իրագործելու վրա։ Երրորդ կետը՝ դնել հստակ ժամկետներ, այսինքն օրինակ ես ուզում եմ ունենալ տուն 3 տարի հետո, չէ՞, օրինակ եմ ուղղակի բերում, եւ դրանով մենք հստակ պատկերացնում ենք, չէ՞, որ մենք 3 տարի անց պետք է ունենանք այդ տունը եւ ամեն ինչ կանենք կոնկրետ այդ ժամանակում ունենալու համար այդ տունը։ Չորրորդ կետը՝ կազմենք այն գործողությունների ծուցակը, որոնք մեզ պետք է։ Այսինքն, դե տեսեք, մենք ինչ-որ մեկը հարցնում էր, աղջիկներ։ Նա միկրոֆոնը։ Ահա։ Հինգերորդ կետը՝ վերածել ծուցակը պլանի, այսինքն տեսեք երեխեք ջան, մենք ամեն օր ունենք, չէ՞, պլանի չաթ, ես օրինակ բերեմ մեզ համար, օրինակ մենք ամեն օր գրում ենք, չէ՞, պլան ենք գրում մեր գործողություններից կազմված, ես գցում ենք այնտեղ, այսինքն նույն ծուցակը, որ մենք կազմել ենք, այդ ծուցակը վերածում ենք պլանի, առանձնացնում ենք, թե ինչ ենք անելու սկզբից, ինչը հետո, որն է ավելի կարևոր, որը քիչ կարևոր, եւ այսպես շարունակ։ Գրում ենք այն թղթի վրա հերթականությամբ։ Գործում ենք պլանի համաձայն։ Եվ 7-րդ կետը, աշխատում ենք տարին 365 օր անդադար, այսինքն մենք ամեն օր անդադար պետք է աշխատենք, որ մաքսիմալ հասնենք մեր հաջողությանը։ Օրինակ, աղջիկներ ջան, օրինակ վերեմ, հա, վերցնում ենք թուղթ եւ կազմում 10 նպատակներից կազմված ծուցակ մեր հետագա կյանքի համար, բայց ներկա ժամանակով, այսինքն միշտ սկսում ենք ես կարևոր բառից, օրինակ ես ունեմ մեծ տուն, կամ ես վաստակում եմ 1 միլիոն դրամ եւ այլն, այսպիսի բաներ, ես բառը իր մեջ շատ հզոր էներգիա է պարունակում, այսինքն երբ որ մենք սկսում ենք եսից, մենք պատկերացնում ենք, որ դա արդեն ունենք, դա մերն է, ոչ թե ես ունենալու եմ մեծ տուն, այլ հենց ես ունեմ մեծ տուն, պատկերացրեցիք։ Պարզա ժողովուրդ։ Հա, ձինես, պարզա։ Ահա։ Ստրանով մենք նաև մենք ինքներս մեզ էներգիա ենք տալիս եւ ինքներս հավատում ենք մեր ուժերին, որ մենք հաստատ այդ ամեն ինչը ունենալու ենք։ Անցնեմ երրորդ գլխին։ Պլանավորենք աշխատանքային օրը նախորոք։ Եթե մենք ուզում ենք կրկնապետ պատկել մեր գործողությունները, ապա մենք պետք է նախորոք ունենանք պլան մեր ձեռքի տակ։ Արդեն նշել եմ, չէ՞, պլանի օրինակը բերեցի։ Ես ուշ չի ասում, որ աշխատության ժամանակի 100%-ից, եթե ընդամենը 10%-ը մենք դրամադրենք պլանավորմանը, խնայում ենք մնացած 90%-ը։ Կազմենք ամեն ամիս գործողությունների ցուցակ, բաժանենք շաբաթների այս ցուցակը եւ հստակ ժամկետ դնենք, թե տվյալ գործը երբ ենք սկսելու եւ երբ ավարտենք։ Կազմենք
plan nahord orva yerekoyan, inchu menk hima annum enk amen or. Եվ նշվածներից, եթե մենք օրինակ կարևոր զանգերը կատարեցինք, վերջացեցինք, կարող ենք եւ դրա դիմաց կամքից քաշել իր նրա վրա, որ մենք դա արդեն արել ենք, եւ կամ ինչ որ նշում անենք, որ մենք այդ գործը մեր ցուցակից կատարել ենք արդեն, դա մեզ նաեւ կօգնի, որպես որ արդեն հաջորդ օրվա պլանը գրենք, հա, եթե մենք այսօր չհասցրեցինք այլ գործեր անենք, ըստ դրա արդեն կկազմենք արդեն հաջորդ օրվա պլանը. Չորրորդ գլուխը, այս գլուխը իր մեջ պարունակում է, աղջիկներ ջան, ABVGD-ի մեթոդը, երևի բոլորդ էլ նյութը լստել եք, արդեն ձեզ համար պարզ կլինի, թե սա ինչ մեթոդ է, սա ուղղակի ամենահզոր միջոցն է ժամանակի կառավարման համար. Այս մեթոդը շատ պարզ է և հեշտ, կազմում ենք գործողությունների ցուցակ, ըստ այբենական հերթականության, այո, իրոք, և այբենական կարգով նշում ենք մեր գործողությունները. Օրինակ, Ա տառով նշում ենք, հիմա արդեն իմը նույնպես Ելյան. Օրինակ, Ա տառով նշում ենք ամենակարևոր գործերը, որոնք պարտադիր պետք է կատարենք և ավարտին հասցնենք. Բյով էլի նշում ենք կարևոր կետերը, կարևոր գործերը, բայց դրանք այնքան կարևոր չեն, ինչքան ատարով նշվածները. Վյով սրանք այն գործերն են, որոնք այնքան էլ կարևոր չեն, օրինակ զանգեր ընկերներին, կարդալ թերթ, կամ ինչ-որ սուրճ խմել, առօրյա հոգսեր քննարկել և այսպես շարունակ, հա? Նայեք հետևություն ենք անում, որ աղջիկներ, եթե մենք դեռ չենք կատարել այով նշված գործողությունները շատ կարևոր, մենք երբեք չենք անցնելու բեով նշված գործերին, այսինքն եթե մենք ամենակարևոր գործը դեռ չենք կատարել, պետք չի անցնել երկրորդին եւ այսպես շարունակ A, B, V, G, D եւ այլն, այսինքն աղջիկներ G-ով, G-ով նշում ենք այն գործերը. Օրինակ, նաև կարող ենք հանձնարարել մեր թիմում ինչ-որ մեկը, եթե մենք ունենք, օրինակ բերեմ մեր նաստավնիկի ու մեր օրինակը, շատ լավ օրինակ եմ մտածել, օրինակ, եթե մեր նաստավնիկը ունի շատ կարևոր ատարով նշված ինչ-որ գործողություն և չի հասցնում կատարել գիով նշված գործերը, նա կարող է հանձնարարել իր թիմում այնպիսի մի մարդու, ում որ վստահա, որ ինքը կանի այդ գործը. Այսինքն, սրանք, եթե ինքը չկատարի մյուս, ասենք, լիդերը կատարի իր թիմում, ինքը կխնայի արդեն ժամանակ, որպեսի կատարի ամենակարևոր ատարով նշված գործերը, պարզա չէ, նշտումա պարզա երեխեք ջան, ու ստումա այս վերջերս արդեն մեր նաստավնիկը այս շատ է արդեն դիմում այս մեթոդին. Դեյով նշվածները սրանք այն գործողություններ են, որոնք եթե չանենք էլ, որոնք եթե չանենք էլ, դրանցից ոչինչ չի տուժի. Երբ այս բոլոր շատ ուրախ եմ, որ մենք արտարացնում ենք ես, դուպլիկացիան գնում է Երջան, ուրեմն հասել հա, երբ որ մենք այս ամբողջը կատարեցինք, վերջացրեցինք, նշումներն արեցինք, տարերով նշեցինք մեր գործողությունների հերթականությունը, եւս մեկ անգամ անցնում ենք Ա տարով նշված գործողություններով, այսինքն եթե Ա տարով նշված գործողությունների մեջ ունենք այնպիսի գործեր, որ պետք է արվի առաջնայինը, լինում են, չէ, որ գործերը ճիշտ իրեն կարևոր են, բայց կա, որ շատ կարևոր են, անհրաժեշտ են, որ հենց տվյալ պահին դա կատարվի. Այդ գործի դիմաց նշում ենք A1, A2, A3 և այսպես շարունակ. Հերթականությունը արդեն պարզ է, չէ, ըստ դրա արդեն կանցնենք B կետին, V կետին, G կետին և այսպես շարունակ. Ինչ որ հարցեր ունենք, այսքան այս 4 գլխի հետ կապված աղջիկներ, եթե իհարկե ունենք հիմա, կարող ենք քննարկել, եթե չէ, թողնենք վերջում, երբ որ ես ավարտեմ։
լրությունը նշանա, որ հասկացել ենք բոլորը։ Անցնենք 5-րդ գլխին։ Լավ, թողնենք վերջում։ Ահա, անցնենք 5-րդ գլխին։ Առանձնացնել շտապ կատարվելիք գործերը։ Կարելի է գործողություններ նորվա ընթացքում բաժանել։ Կարելի է օրվա ընթացքում բաժանել, աղջիկներ ջան, գործողությունները 4 խմբերի։ Այսինքն առաջին մասում գրում ենք շտապ եւ շատ կարեւոր գործերը, դրանք են զանգերը, բիզնես պրեզենտացիաները, սեմինարներ, վեբինարներ եւ այլն։ Դրանք ամենակարևոր գործողություններն են մանավանդ մեր բիզնեսում։ Երկրորդ մասում շատ կարևոր, բայց ոչ այդքան շտապ գործերն են, օրինակ աշխատանք ինքներս մեզ հետ, օրինակ ինքնակրթվել, ինքնազարգանալ, սպորտով զբաղվել եւ նմանատիպ այլ հարցեր։ Երրորդ մասում դա շտապ, բայց ոչ շատ կարևոր գործերն են, այսինքն դա զանգերն են հարազատներին, ու թերթ կարդալ, ինչ որ հաղորդում դիտել եւ այլն։ Իսկ չորրորդ մասում դա արդեն ոչ շատ, ոչ էլ կարևոր գործերն են։ Օրինակ կարող ենք կազմել մեր ուտելիքը, թե ինչ պետք է պատրաստենք այսօր, չէ՞, դա այդքան էլ կարևոր չի եւ նմանավանդ մեր գործում դա ընդհանրապես կարելի ասել ոչ մի օգուտ եւ վնաս իրենով չի տալիս։ Անցնենք 6-րդ գլխին։ Հետևենք պարտադիր էֆեկտիվության կանոնին։ Տեսենք, մենք միշտ ասում ենք, չէ՞, որ ժամանակը մեզ երբեք չի հերիքում օրվա ընթացքում ինչ-որ բոլոր գործողությունները կատարելու համար, սակայն մենք գտնում ենք ժամանակ, որպեսզի կատարենք ամենակարևոր եւ առաջնային գործը եւ հասցնենք ավարտին, այսինքն ավարտին հասնել ասելով, տեսեք, ոչ բոլորն են կարողանում, եթե գործ են ստում, իրենց ստիպել, մանավանդ եթե չստիրած գործ են անում, ստիպել իրենց, որպեսզի այն հասցնեն ժամանակին ավարտին, եւ հետո արդարացնում են իրենց ասելով, որ նրանք դա կատարում են, երբ որ իրենց ստիպում են, այսինքն ստիպողաբար են դա անում, միևնույնն է, իրենք գիտեն, որ դա պետք է անեն, բայց մինչև իրենց չեն ստիպում, նրանք չեն անում։ Դա ուղղակի արտարացում է, քանի որ մենք չենք կարողանում ճիշտ կառավարել մեր ժամանակը եւ հստակ ժամկետներ դնել մեր գործերի համար։ Կան 4 կարևոր հարցեր, որոնք մենք պետք է մեզ անպայման տանք ինչ որ գործ սկսելուց առաջ։ Դրանք են. ինչպես օգտագործել ժամանակը, որպեսզի մաքսիմալ օգուտ լինի մեզ։ Երկրորդը, ինչ որ ես անում եմ, ինչ օգուտ կտա ինձ եւ իմ կատարած աշխատանքին։ Այսինքն, տեսեք, օրինակ վերեմ ռեկրուտինգը, եթե մենք ռեկրուտինգ ենք անում, բայց անում ենք ոչ ստաբիլ, չէ՞, մի օր անում ենք, երկու օր չենք անում, շաբաթվա մեջ անում ենք 2-3 օր եւ այսպես, դա պարզ է, որ մենք ուղղակի ժամանակի կորուստ ենք ունենում, քանի որ եթե ստաբիլ չենք աշխատում, բնականաբար ոչ մի օգուտ այստեղից չենք ունենալու։ Այստեղ ևս խոսում եմ մեր նաստավնիկի դուպլիկացիան։ Պրոստո մի շեղ եկելի։ Շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, Ելջան, որ նման կարծիք ունես, մանավանդ, որ առաջի Skype-ն է։ Լավ, անցնեմ 2-րդ հարցը, այստում արդեն պարզա ռեկրուտինգը օրինակով վերեցի, որ բոլորիս էլ պարզ լինի, ծանոթ թեմա է դրա համար։ Նայեք, ինչն է ինձ ու իմ կատարած կամպանիայի համար, իմ կատարած գործողություններից, իմ կատարած կամպանիայի համար կարևոր եւ օգտակար։ Այստեղ գալիս է մեզ օգնության, մեր խորհրդատվության զգացողություն, այսինքն մենք պետք է կարողանանք խորհրդակցել թիմի, նաստավնիկի հետ, իմանալ նրանց կարծիքը, այսինքն, տեսեք, ինքնագլուխ ոչ մի որոշում չկայացնենք եւ չստիպենք, որ մեր որոշման հետ նաեւ համաձայն լինեն մեր թիմակիցները եւ կամ պետք է անպայման խորհրդակցել, մի խոսքով։
Միշտ պետք է մեզ հարցնենք, ինչի համար են ինձ վճարում, ինչի համար է ինձ վերցնել այս աշխատանքին, ինչն է իմ կատարած գործողությունների դասում իմ առաջ խաղացման վրա, և պատասխանները ինչ էլ որ լինի, մենք չենք կորցնում մեզ, այսինքն մենք մեր հարցերի պատասխանները փորձում ենք լուծել, գտնել խնդիրները և այդ խնդիրին լուծում տալ։ Ոչ թե նստենք, մտածենք, այ ինչի պետք է այսպես լինի կամ այսպես լինի։ Փոխարենը մենք գտնում ենք լուծում և սկսում ենք, ինչպես արդեն նշեցի, ըստ ցուցակի կազմել գործողություններ և հետևելով այդ գործողություններ անպայման մենք այդ խնդիրը կլուծենք։ Երրորդ հարցը, աղջիկներ ջան, ինչը կարող եմ անել ես և միայն ես։ Ես էլ սիրում եմ հենց այս կետը, այսինքն սա հենց այն ամենապատասխանատու գործն է, ամենաբարդ, ամենադժվար, որը ինչքան էլ թիմում մենք ունենանք շատ լավ լիդերներ ու շատ ինֆորմացիային տիրապետող աղջիկներ, ես բերեմ այսպեսի օրինակ, Էլին բերեմ նաստավնիկի ու մեր օրինակը, որ սա հենց այն կետն է, որ պետք է անի միայն և միայն նաստավնիկը։ Բերեմ օրինակ գրանցումների պահով, երբ որ մենք գրանցում ենք անում, տվյալներ ստուգելը, չէ՞, դա պատասխանատու գործ է, և այդ պատասխանատու գործը պետք է անի միայն նաստավնիկը և ուրիշ ոչ ոք։ Հենց սա այդ հարցի պատասխանն էր, որ հենց սա այն գործն է, որ պետք է անի միայն նաստավնիկը կամ պետք է անեմ միայն ես, ուրիշ ոչ ոք։ Եվ չորրորդը, ինչպես օգտագործել, ինչպես օգտվել ժամանակից, որ մաքսիմալ օգուտ ունենանք ժամանակից։ Այ այս հարցին պետք է տրամադրել ամենաշատ ժամանակը։ Հենց այս հարցի պատասխանը մենք ունեցանք, իմացեք, որ մենք բոլորս էլ կարողանանք ճիշտ կառավարել մեր ժամանակը։ Անցնենք 7-րդ գլխին։ Աղջիկներս, սիրելիներս, նայեք, 7-րդ գլուխը կոչվում է այսպես, ինչ տարօրինակ է, բայց 80-ի և 20-ի օգտագործման կանոնը։ Այս կանոնը պատկանում է իտալացի էկոնոմիստ Վալֆրեդո Պարետոյի անունով և հենց իր անվան համար էլ կոչվում է հենց կամ 80-ի 20-ի կանոն կամ Պարետոյի կանոն։ Նա գործողությունները բաժանել է երկու խմբի՝ կենսական կարևորների իրենց փոքրամասնություններով և չնչին, որոնք մեծ մասն են կազմում։ Այսինքն հիմա օրինակներով կբացատրեմ, սա ինչ է նշանակում։ Այս կանոնին համաձայն կենսական կարևոր են 80% կատարած աշխատանքից ընդամենը 20% կամ հակառակը կարող է լինել, չէ՞, 20% կատարած աշխատանքի 80%-ն է կարևոր։ Պատկերացրեցիք, չէ՞, 20-ի և 80-ի կանոնը ինչումն է կայանում։ Ասենք օրինակ բերեմ էլի օրինակ բիզնեսից, եթե բիզնեսում 20% հաճախորդից մենք ստանում ենք 80% ապրանքաշրջանառություն, դա համարվում է, այսինքն 20% վաճառողի արդյունքը, չէ՞, իսկ ստեղից հետևություն, որ մեր աշխատավարձը, մեր հաջողությունների 80%-ը հենց համարվում է մեր կատարած աշխատանքի 20%-ը։ Բերեմ նաև այսպիսի մի պարզ օրինակ, որպեսզի ավելի լավ ձեր մեջ տպավորվի, թե ինչի մասին է խոսքը, օրինակ, եթե մենք կազմում ենք նորից գործողությունների 10 ցուցակ, ու այստեղից հասցնում ենք անել ընդամենը 2-ը, այսինքն ստացվում է 80-ի 20%-ը կատարեցինք, չէ՞, սրանք հենց ամենակարևոր այն գործողություններն են, որ կազմում են 20%-ը, և պետք է չշտապել և անպայման հասնել այս թեկուզ այս 20% կատարած գործերը հասնել իրենց ավարտին։ Ես շատ չեմ ճիշտ ասած մանրացել այս գլխին, քանի որ ինքը իրանից այդքան էլ ինֆորմացիա չէր պարունակում, ամբողջ հենց էֆեկտը նրանում է, որ 80-ի 20%-ի տարբերությունը պետք է հասկանանք։ Ես թվում է պարզ է բոլորի մոտ։ Ստրա ես երևի կանցնեմ արդեն 8-րդ գլխին։
աշխատել ես էլ սիրում եմ հենց այս 8-րդ եւ 10-րդ գլուխները, հիմա կասեմ ինչի։ 8-րդ գլուխը ասում է, որ մենք պետք է աշխատենք մաքսիմալ էներգիայով, էմոցիոնալ պետք է լինենք, չէ՞, ինչ որ գործ սկսելու տարած, տեսեք, մենք նորից բերեմ ռեկրուտինգի օրինակը, երբ որ մենք ուղղակի ունեն գործողություններ, չունենք տրամադրություն, հավես չունենք, ուղղակի ռոբոտաբար կատարում ենք, այնքան որ լրացնում ենք, որ մենք արեցինք, չէ, այդ գործողությունը մեր հանգստության համար, այստեղից հետևություն, որ մենք չենք ունենա ոչ մի տիպի արդյունք։ Իսկ եթե մենք անում ենք օրինակ էներգիայով լավ դրամատուրգությամբ, ինչ որ երաժշտության ներքո անում ենք ռեկրուտինգ, չէ, եւ մտովի պատկերացնում ենք, որ մենք հեստա պետք է համար վերցնենք եւ մենք ունենում ենք այդ արդյունքը։ Ինչ է մեզ պետք էներգիան ապահովելու համար։ Մեզ պետք է լավ սնունդ, առողջ սնունդ, մեզ պետք է քուն, հանգիստ քուն, մինիմում 8 ժամի ոչ պակաս։ Չնայած վստահ եմ, որ բոլորս էլ մայրիկներ ենք, հաստատ 8 ժամներ չենք քնում, նույնիսկ 5 ժամ ռեալ չենք քնում, բայց ամենայն դեպս, եթե մենք այս գործի մեջ մտել ենք, ուրեմն հասկանում ենք լուրջությունը եւ պատրաստ ենք դրան։ Պետք է լավ սպորտային եւ ֆիզիկական վիճակ ունենանք, այսինքն զբաղվենք սպորտով, ու այսպես շարունակ, արդեն իսկ թվում է պարզ է, որ էներգիան ամեն մեկը նախ ինքն է ընտրում իր էներգիայի աղբյուրը որտեղից վերցնի, օրինակ ինձ լավ երաժշտությունն է օգնում, որ ես ունենամ լավ դրամատրություն։ Ամեն մեկի մոտ տարբեր է, ինձ թվում է։ Անցնեմ գլուխ 9-ին։ Հա, առավոտյան բնականաբար ինձ էլ սուրճը։ Համաձայն եմ, օդը, ջուրը։ Առանձին լուծել մնացած խնդիրները, պետք է կենտրոնանալ մի խնդրի վրա եւ այն լուծել հասցնելով ավարտին։ Այսինքն, աղջիկներ, պետք չի անցնել հաջորդ ինչ-որ գործի, ուրիշ գործի, երբ որ մենք չենք հասցրել այդ նույն գործը ավարտին։ Տեսեք, օրինակ վերեմ, եթե մենք կատարում ենք ինչ-որ գործ, չէ, օրինակ թխում ենք թխվածք, այսպես ասենք, երեխան գալիս է, չէ, մենք այս պահին թողնում ենք թխվածքը, երեխային տալիս ենք հաց, ջուր, ու ինչ-որ այդ պահին ինքը ուզում է, նորից վերադառնում ենք մեր խմորեղենին, նորից կիստատ ենք թողնում ինչ-որ պատճառով, նորից ենք վերադառնում եւ այսպես շարունակ, եւ թխվածքն է դուժում, չէ, այլ ինքը նույնը չի լինում, եւ դուժում ենք նաեւ մենք, որովհետև մենք տրամադրում ենք այդ գործը ավարտին հասնելուն արդեն 5 անգամ ավել ժամանակ։ Եվ ըստ դրա արդեն մենք էֆեկտիվությունը արդեն կորում է ժամանակի կառավարում, մենք էստեղ չենք կարողանում անել։ Այսինքն ավելի լավ է մենք այդ գործը ստենք մի փոքր ուշ, բայց անենք եւ վերջացնենք հենց այդ պահին, ոչ թե թողնենք, վերադառնանք, նորից թողնենք, նորից վերադառնանք։ Եվ այս պրինցիպին, եթե մենք հետևենք, մեր արտադրողականությունը գործի մեջ կաճի 50%-ով, այսինքն մենք կշահենք 50% ժամանակ։ Ինձ թվում է, այս գլուխն էլ է պարզ բոլորիս համար, թեկուզ գրեք, որպեսի հասկանան, որ պարզ եմ խոսում։ Լավ, անցնեմ։ Անցնեմ գլուխ 10-ին, իմ ամենասիրելի գլուխը, ասեմ ինչի, որովհետև ճիշտ է, ինքը մի քիչ ռուսերենից թարգմանաբար շատ կոպիտ է հնչում, բայց տեսեք, այսպես է ասվում, ուտել գործ առավոտ շուտ, չէ, երջել լյագուշկու, այսինքն գործը սա ուղակի համեմատություն է, հիմա կմանրամասնեմ, թե ինչի մասին է խոսքը, այսինքն ասում է, եթե մենք առավոտ շուտ ստիպված ենք ուտել կենդանի գործ, պետք է նախ այսինքն եթե մենք ստիպված ենք առավոտ շուտ ուտել կենդանի գործ,
ուրեմն դա պետք է մենք գիտակցենք եւ պատկերացնենք, որ օրվա ընթացքում դա մեր հետ կատարվելիք ամենաբարդ, ամենադժվար բաներ, որ պետք է լիներ։ Այսինքն թեթև նայենք դրան եւ եթե մեկը միևնույն է, մենք պետք է դա ուտենք, երկար չնստենք ու նայենք այդ գործին, միանգամից ուտենք։ Ինչ թվում է օրինակը հիմա կբացատրեմ, թե ինչ նկատի ունեն գործ ասելով, սա հենց այն ամենաբարդ, ամենադժվար, ամենաչստիրված առաջնային աշխատանքն է, որ մենք պետք է անենք։ Լինում է, չէ՞, որ տեսեք, մենք ուզում ենք ինչ-որ, չենք ուզում ավելի ճիշտ գնալ ինչ-որ տեղ։ Օրինակ եմ ասում, ինչ-որ ծնունդի են հրավիրված եւ չենք ուզում գնալ, չէ՞, բայց միևնույն է, գիտենք, որ պետք է գնանք։ Ինչ էլ ուզում անենք, ինչքան էլ ձգտենք, մենք պետք է գնանք, չէ՞, դրա այդ ծնունդին մասնակցենք։ Պետք է կարողանանք եւ գիտենք, որ գնալուց դա մեր համար մի ուրիշ ուղի է բացելու, դա մեր համար մի շատ լավ, ասենք, կարողակյանքի ուղի բացի, որ մենք հենց այդ գործը անելուց պետք է ստիպենք, մեզ չուզենք էլ, պետք է ստիպենք, որ դա անենք անպայման եւ հասնենք ավարտին։ Այսինքն աղջիկներ, գործ պետք չի, որ ասենք, եթե մենք որոշել ենք, որ պետք է այդ գործը ուտենք, անենք դա տրտմելով, չուզենալով, ու այսպես, պետք է մենք ինքներս մեզ տրամադրենք, զինվենք համբերությամբ, էներգիայով եւ պատկերացնենք, որ հենց դրանից մեր կյանքում կլինեն շատ փոփոխություններ եւ այստեղից հետեւություն, աղջիկներ, որ ստիպեք ձեզ ամեն առավոտ շուտ ուտել կենթանի գործ Gord. Խնդիրը կարող ես լուծել, Ելջան, եթե դու ունենաս հստակ պլան գործողությունների ցուցակ, արդեն նշել եմ եւ հետեւես ըստ այդ ցուցակին։ Ոչ միայն Ֆրանսիայում, բոլոր տեղերում էլ ուտում են այդ գործը։ Եվ անցնեմ 11-րդ գլխին, իմ պատրաստած նյութի վերջին գլուխն է սա, հենց ինքը իրենով շատ բարձ գլուխ է, այսինքն ճիշտ է, մենք թեկուզ չնայած դա էլի համեմատության կարգով է ասվում, որ հետևենք մեր աշխատատարածքին, մակրոցյանը, այսինքն դա յուրաքանչյուրի տունն է այս պարագայում, որտեղ մենք աշխատում ենք հենց տանից, դա կլինի սենյակ, կլինի խոհանոց, կլինի հյուրասենյակ, թե ինչ, բոլորիս համար տարբեր է, չէ, այս պարագայում։ Մենք պետք է հետևենք, որ ամեն ինչը լինի մաքուր, աշխատենք մաքուր սեղանի վրա, ոչ թե թափված։ Ինչպես մենք վաղն ենք միացել։ Ինչ է նշանակում աշխատել մաքուր սեղանի վրա, այսինքն ամեն ինչ պետք է լինի իրենց տեղերում, սենյակն ու սեղանը պետք է միշտ լինեն մաքուր, մաքուր պահենք, որպեսզի բոլոր կարևոր փաստաթղթերը, այս պարագայում մեր տետրերը, ինչ որ մեզ անհրաժեշտ են, պետք է լինի պատրաստ եւ մեր աչքի առաջ, այսինքն աղջիկներ, տեսեք, օրինակ վերեմ հաշվետվության տետրը, օրինակ վերեմ մեր նյութերը, որ մենք դիտում ենք եւ անում ենք դուրս գրումներ, չէ, այս բոլորը պետք է ամեն մեկ ունենան իրենց առանձին եւ հստակ տեղերը։ Այս կետում ասվում է, որ մեզ օգնության է գալիս 4 շատ կարևոր բարեր, որոնք մենք հետևելով եւ պահպանելով այս բարերի իմաստը, մենք անպայման կհասնենք մաքսիմալ մաքուր վիճակի։ Այսինքն նախ գցել, թափել իմաստով, փոխանցել, կարողանալ փոխանցել, աշխատել եւ արխիվ բարերը։ Այսինքն գցել ինչ է նշանակում։ Տեսեք, օրինակ, մենք բոլորս էլ մեր տանը ունենք, չէ՞, 5 պահված թերթեր, ես այսպես օրինակ վերում եմ տանը, հետո նաև օրինակ կբերեմ նաև մեր բիզնեսում,
Ունենք հին շատ առաջպա, այսպես ասած, պահած թերթեր, որոնք մեզ ընդհանրապես պետք չեն, կամ թեկուզ խմորեղենի տետրեր, կամ ինչ-որ հեռախոսի համարներ, որոնք անցկացրել ենք նաև մեր հեռախոսների մեջ, բայց միևնույն է, դրանք մենք պահպանում ենք, դրանք անիմաստ չէ, ժամանակի կորուստ են, քանի որ մեզ ընդհանրապես պետք չեն գալու սրանք, բայց միևնույն է, մենք պահում ենք, պետք է կարողանանք այս ամեն ինչից ազատվել, պետք է դեն նետել, գցենք այս ամեն ինչը, որպեսզի նախ տեղ ազատվի ավելի կարևոր բաների համար, այսինքն փոխանցել սրանք այն գործերն են, աղջիկներ ջան, որոնք տեսեք, եթե մենք էլ չկատարենք, մենք վստահ ենք, որ ուրիշ ժամանակի ընթացքում կկարողանան. Ես դրա համար օրինակը բերեցի, որովհետև վստահ եմ, որ բոլորն էլ ունեն իրենց տանը, թեկուզ տետրու թերթ չլինի, բայց ավելի ինչ-որ անհրաժեշտ, թեկուզ իրեր, որ պետք էլ չեն, միևնույն է, պահվում են. Երկրորդ բառը դա փոխանցումն է, այսինքն դա այն գործերն ենք մենք առանձնացնում, որոնք մենք պետք է փոխանցենք, օրինակ ինչ-որ մի հատ ուրիշ մարդու, որ ինքը պետք է անի, այսինքն օրինակ նաստավնիկի օրինակով նորից բերեմ, որ նաստավնիկը պետք է փոխանցի ինչ-որ կարևոր ինֆորմացիա մեր աղջիկներից ինչ-որ մեկին, և դա դրվում է առանձին այնպիսի մի վայրում, որ լինի նրա աչքի առաջ, որպեսզի չընկնի, այսպես գտնի, թե որտեղ պետք է դա լիներ, ժամանակ ժամանակ չկորցնի դրա համար, այսինքն աշխատել, երրորդ կետը, աշխատել, այստեղ կարելի է այս գործերը դնել մի այնպիսի վառ պապկայի մեջ, որ անընդհատ աչքի ընկնի, այսինքն կարող ենք դնել օրինակ կարմիր պապկայի մեջ ամենաանհրաժեշտ, ամենաառաջնային և կարևոր գործերը, և այն դնել հենց մեր մաքուր աշխատանքային սեղանի կենտրոնում, որպեսզի մեր աչքից դան այն չկորի, և արխիվը, այստեղ մենք բոլորս էլ գիտենք, թե արխիվը ինչ է, աղջիկներ, անկախ նրանից մեր բիզնեսում, թե ուրիշ այլ վայրերում, օրինակ մեր բիզնեսում մենք կարող ենք արխիվ տեղափոխել բոլոր այն նկարները, վիդեոները, վիդեոդասերը, որոնք մեզ կոնկրետ այս պահին անհրաժեշտ չեն, բայց ապագայի համար այն մեզ պետք է գալու, այսինքն կարևոր ինֆորմացիա ապագայի համար, մենք այս արխիվում ենք պահում։ Ես երևի թե այսքանով կվերջացնեմ, եթե մենք հարցեր չունենք, իմ պատրաստած նյութերը այսքաններ, աղջիկներ, հուսով եմ լավ էր, հուսով եմ գոհ եք, և լավ չեր, հիասքան չեր, ուղղակի ապրես, իրոք անկեղծորեն եմ ասում, ցյան, չի կատարվում, չնայած դու միշտ ասում էիր, ես ավելին գիտեմ, բայց չեմ կարող ցույց տալ, հիմա դու արդեն քո մտքին տալիս ես մշտապես այլ ինֆորմացիա, որ դու ընտիր կարողանում ես քո խոսքը ձևակերպել առավել լավույնս հակիշտ, համառոտ և ինֆորմացիոն, էլ ես քո ներանից չլսեմ այդ խոսքը, որ ասում ես, ես չեմ կարողանում, քո մոտ ընտիր ստացվում է, իրոք ես ամբողջ թիմակիցների անունից կասեմ, կներեք ինձ, դա ժամանակի խնայման տեսակետից եմ ասում, հետո ձայնագրությունը կանջատեմ, մենք մտերմիկ խոսենք, ընտիր ես, իրոք եմ ասում, եթե ես ռուսերենը, այսպես ասած, բնօրինակը լսած չլինեի, օդիտո հասկացա, իրոք, ապրես, արփչան, նույն ձևով էլ, նույն ձևով էլ դու շարունակի, արփչան, հետո մենք իրար հետ կքննարկենք, երկուսին հետ միասին, Աստված քեզ հետ արևես, ապրեք շատ, ապրեք շատ, Դյան ջան, ասեմ, իրոք հիասքան չէր, նույնիսկ ավելի լավ ներկայացրեց իր, քան Թրեյսին, որովհետև ոնց որ հենց քո բառերը լիներ և քո գրածը լիներ, ես հուսով եմ մի քիչ գոնե ես էլ մոտ կլինեմ, քեզ այսպես կներկայացնեմ, բայց սկսեմ, շարունակեմ, ավելի ճիշտ ես էլ Դիանային ներկայացրածը, ուրեմն ես էլ ներկայացնում եմ, աղջիկներ ջան, 12-րդ գլխից եմ ես ներկայացնում, էլի կարող եք ձեր մոտ գրառումներ անել, հետո վերջում նոր արդեն ընդհանուր և Դիանի և իմ ներկայացրածները կարող եք հարցերը տալ,
Ուրեմ 12-րդ գլուխը այսպիսին է. Արդյունավետ օգտագործել տեղաշարժման ժամանակը ճանապարհին։ Մենք գիտենք, որ հիմնականում երկարատև ճանապարհությունները կամ տեղաշարժվելու միջոց համարվում են մեքենաները եւ ինքնաթիռները, գնացքները նույնպես, բայց այստեղ թրեսին հիմնականում նշվում է մեքենաները եւ ինքնաթիռները։ Դարձրեք այն միջավայրը ամենաարդյունավետը։ Մեքենայի մեջ լսեք աուդիո ուսուցողական ծրագրեր։ Օրինակ, նախկինում, երբ ես նստում էի մեքենայի մեջ, առաջինը միացնում էի բարձր երաժշտություն եւ դա ինձ հաճույք էր պատճառում։ Իսկ հիմա, որ ես նստում եմ մեքենայի մեջ, եթե ես եւ ամուսինս ենք լինում, ես միացնում եմ իմ աուդիո ծրագրերը, դասերը, վիդեոները ես լսում եմ։ Բայց որ մենակ չեմ լինում, ես իմ ականջակալերի շնորհիվ ես լսում եմ եւ դա ինձ մեծ բավականություն է պատճառում, մանավանդ որ երկար ճանապարհ եմ գնում եւ դա շատ արդյունավետ է եւ զուր չէ ասված, որ դարձրեք ձեր մեքենան համալսարան անիվների վրա, այսինքն ինքնակրթվեք եւ դա տալիս է մեծ հնարավորություն։ Թրեսին ասում է, որ ուսումնասիրությունները ցույց են տվել, որ մարդ տարեկան մեքենայի մեջ անցկացնում է 500-ից 1000 ժամ, որն էլ համապատասխանում է համալսարանական 1 կամ 2 կիսամյակի։ Այսինքն, պատկերացրեք, մենք սովորողները գիտեն, որ 1-2 կիսամյակում մենք ինչքան ենք կրթվել եւ ինչքան բան ենք ավելացրել մեր գիտակցության մեջ։ Ինքնաթիռում նույնպես կարելի է իրականացնել այդ ամեն ինչը, բայց ավելի արդյունավետ։ Օրինակ, ասում է, որ 1 ժամ ինքնաթիռային թրիչքում աշխատելը դա համարժեք է 3 ժամ օֆիսային աշխատանքին։ Եվ տալիս է խորհուրդներ, որ ինքնաթիռում պետք է խմել մենակ ջուր, որովհետև ջուրը հիմնականում վերահսկում է ուղեղը եւ նա թարմացնում է ուղեղի բջիջների աշխատանքը, եւ ամեն դեպքում ասում է, որ հանկարծ օգտագործեք ալկոհոլ, որովհետև գիտենք ալկոհոլը ինչ ազդեցություն է թողում մարդու վրա։ Եվ ասում է, որ հետ գալուց պարտադիր չի աշխատել, որովհետև դու գնալուց պետք է կատարես քո այդ աշխատանքը, բայց հետ գալուց արդեն դու պետք է հանգստանաս եւ գնալուց մտածես այնպես, որ դու գնացիր, կատարեցիր քո աշխատանքը, դրական արդյունքը տեսար եւ ես հետ գալուց պետք է արդեն հանգստանամ։ Անցենք 10-րդ գլուխը, դա կատարելագործվել հանձնարականների լուսման մեջ։ Առաջի օրինակը զբերեմ, որ ինչքան ինձ հանձնարական են տալիս, ես ավելի իրոք կատարելագործվում եմ, ես ավելի լավ եմ պատրաստում այդ հանձնարականների վրա, պատրաստվում եմ, քան որ ես ինքս պետք է ինչ-որ մի բան ինքնուրույն անեմ։ Սա լավագույն միջոցներից մեկն է ժամանակի կառավարման մեջ։ Ինչքան լավ ենք կատարում տարբեր բարդ խնդիրներ, այնքան քիչ ենք ժամանակը ծախսում դրա լուծման համար։ Այդ շնորը կարելի է կրկնապետքել մեր չարչարանքների արդյունավետությունը եւ դրանով շատ դրական է ազդում եւ դա շատ դրական ազդում մեր եկամուտների վրա։ Իսկ մենք ինչի համար ենք այս ամեն ինչը անում, որպեսզի ունենանք լավ բարձր եկամուտ, ճիշտ է։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ մարդ, ով տպում է մեքենայի վրա 1 մատով, 1 րոպեի ընթացքում հավաքում է 58 բար։ Մի քիչ պարապելով այդ մարդը կարող է տպել փակ աչքերով, հա, իսկ հետո 3 ամսվա ընթացքում պարապելով օրական 30 րոպե նա կարող է տպել 5080 բար 1 րոպեում։ Ինչ պատահեց, նույն մարդն էր, բայց ընդամենը 3 ամիս սովորելուց հետո նա 58-ը դարձրեց 5080, դա 10 անգամ ավելացրեց աշխատանքի արդյունավետությունը։ Մեր մոտ էլ այդպես, բոլորիս մոտ էլ այդպես է, եթե դու պարապում ես եւ քո ուղեղը, քո գիտակցությունը դու վարժեցնում ես կամ նպատակա ուղում ես տվյալ խնդրի վրա, դա հետո արդեն դառնում է քո մոտ սովորություն։ Մեր ռեկրուտինգով ասեմ, իմ մոտ սկզբից դա ոնց որ ասես տաժանագիր աշխատանք էր, այսինքն ես մտածում էի, ոնց մտնեմ, ոնց մարդ գտնեմ, ում դրուժից տամ, ոնց անեմ, բայց հետո որ արդեն ստիպեցի նաստավնիկներիս, տնորենիս ստիպողաբար ես կարողացա այդ ամենը հաղթահարել, ես հիմա արդեն մտնում եմ եւ ասում եմ, արդեն գիտեմ որտեղից պետք է սկսել եւ ամեն մի էջով մտնելը դա դեպում ամենաշատը 15 րոպե, ամեն մի էջով մտնելը, եթե իհարկե նամակներին պատասխանեմ, եւ ասեմ դա իր դրական արդյունքը տվեց։ Եթե մենք զբաղվում ենք վաճառքով,
Նպատակ պետք է դնել, որ դառնանք լավագույնը, նոր հաճախորդներ գտնելու մեջ, պրեզենտացիաների, հաջորդող սպասարկման եւ գործարքների ավարտի ժամանակ։ Եթե մենք մենեջեր ենք, ապա պետք է սովորենք ընտրել պետական մարդկանց։ Հստակ վերահսկենք աշխատանքը։ Կա մի լավ հարց, օրինակ, որ ուղղվածությունը դրական կազդի մեր կարիերայի վրա, եթե մենք կարողանանք տիրապետել դրանց իրականացմանը։ Հաջորդ հարցը. Ինչպիսի ուղղվածություն կարող է դրական ազդել մեր եկամուտների վրա։ Եթե մենք այդ պատասխանը չգիտենք, մենք պետք է այդ պատասխանը տանք մեր նաստավնիկին, մեր տնորենին, մեր ամուսնու գործընկերներին եւ հաճախորդներին։ Եվ միանշանակ մենք կգտնենք այդ պատասխանը, որովհետեւ նրանց պատասխանից արդեն մենք հետեւություններ կանենք, ինչպես անել, որ այդ հարցերի պատասխանը մեր մոտ չմնա թերի։ Հաջորդ գլուխը, 14-րդ գլուխը, սովորեք արագ աշխատել։ Սա շատ կարևոր սկզբունք է, որը կախված է այդ արդյունավետության բարձրացման հետ։ Սերմանենք մեր մեջ, որ աշխատանքը հաճահետաձգենք, սովորենք աշխատել արագ, արագացնենք աշխատանքի տեմպը, անենք այն առանց դանդաղելու։ Այսօր սա այն թեզն է, որ ով աշխատում է արագ եւ լավ, նա համարվում է ավելի արժեքավոր, քան այն, ով դանդաղում է աշխատանքի մեջ։ Մեր տնորենը, Սվետա Պալյանը, միշտ իմ հետ խոսելով ասում է, ես ինչու պետք է իմ ժամանակը ծախսեմ այն մարդու վրա, ով չի կատարում իմ հանձնարարականները, ով չի աշխատում։ Այսինքն, սա այս գլուխը հենց այն կարևոր գլուխներից մեկն է, որ եթե դու ուզում ես, որ քեզ առաջ տանեն, դու առաջ գնաս, դու պետք է կատարես արագ, քո աշխատելավոճը դարձնես արագ, որպիսի քեզ վստահեն, որպիսի քեզ աշխատանք տան եւ որպիսի դու կարողանաս կատարելագործվել քո աշխատանքում։ Ահա, որոշումները պետք է կայացնել արագ։ Օրինակ, 80% բոլոր որոշումները կարելի է ընդունել եւ լուծել խնդիրների առաջացման պահին։ Այսինքն, կան որոշումներ, կան խնդիրներ, որոնք այդ աշխատանքային պայմաններում պետքա չհետաձգել, որովհետեւ դրանք իրենցից շատ ժամանակ չեն պահանջում եւ կարելի է հենց այդ պահին դա իրականացնել։ Օրինակ, ասենք, մի հատ զանգի եւ տեսես մեկի պատվերը ինչի չի եկել։ Եթե ես չզանգեմ եւ չտեսնեմ, ասենք, այդ մեկի պատվերը ինչու չի հասել, ապա նա կկուտակվի, հաջորդը կզանգի եւ այդպես շարունակ, իմ հանդեպ արդեն վստահություն ձեռք չեմ բերի։ Արդեն ոնց որ կասեն, թե նա մատերի արանքով է նայում։ Դրա համար պետք է 80% խնդիրներ, որոնք պահանջում են քիչ ժամանակ, պետք է շատ արագ կատարել։ Քիչ ջանք պահանջվող աշխատանքները կատարել այն պահին, երբ առաջադրվում են։ Յուրաքանչյուր աշխատանք, որ պահանջում է ոչ շատ ավել քան 2 րոպե, պետք է կատարել առանց դանդաղելու։ Միշտ հիշենք, որ եթե այն չանենք նույն պահին, ապա հետո մեզ կպահանջվի ավելի շատ ժամանակ թափ հավաքելու համար։ Շատ արագ կատարել հեռախոսազանգ եւ նույն պահին լուծենք հարցը։ Դա էլ է շատ կարևոր, օրինակ ես որ համար եմ ունենում, երբ երկրորդ օրը հենց լույսը բացվում է, հինց հարմար պահի շատ արագ կատարում եմ զանգը, կամ նա դառնում է գրանցում, կամ ասում են կմտածենք եւ հետո դրական պատասխան են տալիս։ Իսկ հետո ինչքան ձգձգում եմ, որ կատարեմ այդ զանգը, կամ չեն պատասխանում, կամ էլ գրանցում չի դառնում։ Ինձ թվում է, որ մենք մեր ուղեղին ինֆորմացիա ենք տալիս եւ այդ ինֆորմացիան հասնում է դիեզերկ, չէ՞, այդպես օրենքով դիեզերկ, եւ դրական պատասխան չի լինում եւ դա գրանցում չի տալիս։ Երեխեք, մի քիչ էլ ես փիլիսոփայեցի, Թրեսի նման, անցնեմ հաջորդ գլխին, 15-րդ գլուխը, վերակազմակերպենք մեր աշխատանքը, վերակազմակերպել աշխատանքը, այսինքն դա ինչ է նշանակում։ Այս մեթոդը օգտագործում են այն ժամանակ, երբ ուզում ենք աշխատանքի վրա չծախսենք շատ ուժ, ժամանակ եւ գումար։ Շատ ժամանակ աշխատանքը երկարում է այն պատճառով, որ կատարում ենք քայլեր, որոնք ընդհանրապես պետք չեն, արդյունավետ չեն, եւ միայն երկարացնում են ժամանակը։ Որպեսզի այդ խնդրի առաջ կանգնենք, պետք է սկզբից մինչև վերջ գրենք իրականացման մտքերը, մինչև արդյունքի ավարտը։ Դրանից հետո պետք է մեր առաջ խնդիրը
դնենք կրճատել երկրորդականը եւ փորձենք միավորել մի քանի փուլեր եւ մի քանի տիպեր եւ դա առաջարկենք եւ դա հանձնարենք մի հոգու, որպեսի դրա վրա շատ ժամանակ չծախսվի։ Միշտ պետք է Pentrenk եւ գտնենք ավելի հեշտ եւ կարճ ճանապարհ կարճ ժամկետում այն դարձնելու իրականություն։ Հաջորդ գլուխը դա «Обновляйтесь», այսինքն ես դա թարգմանվեց որպես «Թարմացվեք»։ Մենք միշտ հեռախոսները, մեր համակարգիչները «Обновляйтесь», չէ՞, «Обновляйтесь» ենք անում, որպեսզի ավելի լավ ծրագրով աշխատենք։ Հիմա Թրեսի 16-րդ գլուխը ասում է «Թարմացվեք ամեն տարի»։ Ամենաքիչը 1 տարին մենք պետք է կանգ առնենք, հետ նայենք, տեսնենք թե ինչ ենք արել։ Եվ որոշել ենք անել, ինչ ենք անելու այդ տարում։ Եվ արդյունքը պետք է շարունակենք այն, թե աշխատանքը շարունակենք, թե ոչ, այսինքն մենք ի վիճակի ենք առաջ գնալու, թե ոչ։ Մի պահ պատկերացնենք, որ մեր ընկերությունը կամ որտեղ որ աշխատում ենք կամ մեր բիզնեսը սնանկացել է եւ պետք է սկսենք նորից։ Ինչից ենք սկսելու, ինչ չենք անելու։ Նախկին աշխատակիցներից ում ենք վերցնելու մեր հետ նորից աշխատելու։ Ինչից կհրաժարվենք, եթե ունենանք այդպիսի ընտրություն։ Նայենք որտեղ ենք ապրում, ինչ կարգավիճակում, ազատ ժամանակ ինչով ենք զբաղվում, ուր ենք գնում հանգստանալու։ Գնահատենք մեր ֆինանսական եւ ֆիզիկական կարողությունները։ Մտածենք, ինչպես ուզենայինք, որ անցկացնենք մեր հետագա կյանքը։ Երբ մենք անընդհատ գնահատում ենք մեր կյանքը նայելով կողքից, մեզ համար սա գբացի ավելի նոր հնարավորություններ, այսինքն ճիշտ են ասում, չէ՞, որ կողքից նայելով ուրիշի կյանքը ավելի հեշտ է թվում։ Մենք պետք է մի պահ այդպես մեր կյանքը թողենք եւ կողքից նայենք մեր կյանքին, ինչպես անենք, որ նա ավելի հեշտ դարձնենք, ինչպես անենք, որ մենք կարողանանք մեր հնարավորությունների սահմանում վերափոխել մեր կյանքը։ Անցնենք հաջորդ գլխին, դա 17-րդ գլուխն է, ցուցաբերենք զրոյական մոտեցում։ Այս մեթոդի օգնությամբ կարող ենք բարելավել կյանքի որակը։ Միշտ պետք է մեզ հարց տանք. Ես ինչ չէի անի իմ կյանքում, եթե գիտենայի այ ինչ գիտեմ հիմա։ Կա այդպիսի բան, որով ես կուզենայի բանից փախչել, գիտենալով այն, ինչ գիտեմ հիմա։ Օրինակ, եթե ես մի որոշում եմ կայացրել, դա սխալ է եղել, ճիշտ է, ես չեմ երբեք քննադատում իմ կայացրած որոշումները, որովհետև ասում եմ, ուրեմն այդպես էր, պետք որ այդպես եղավ, բայց մտածում եմ, ասում եմ, եթե ես գիտենայի կամ եթե ես այս բնավորության տեր մարդ չլինեի, ապա ես կանեի այն, ինչ ոնց հիմա եմ արել։ Եվ ես չէի կարող այդ պատասխանը գտնել, որովհետև էությամբ չէի փոխվում, բայց այս դասընթացի, ոնց ասեմ, այս գլուխներից հետո ես մտածեցի, որ եւ համոզվեցի, որ այո, պետք է ասել ոչ։ Հիմա ներկայացնեմ ինչու։ Երբ մենք խոսում ենք ժամանակի խնայողության մասին, սովորաբար հիշում ենք այն անսպասելի ընդմիջումները աշխատանքում, բայց ամենամեծ կորուստները լինում են, երբ մենք անում ենք այն, ինչ մեզ ընդհանրապես պետք չի։ Դա լինի աշխատանքում, կարիերայում կամ ծանոթության ընթացքում, շատերը կորցնում են տարիներ այն ամենի վրա, ինչ իրանց դուր չի գալիս։ Մենք էլ նույն այդ տեմպով շարունակում ենք, բոլորիդ մոտ էլ եղել է այդ ամենը։ Օրինակ, ես գնացել եմ դպրոց, ինձ դուր չի եկել, որ ես այդ հիմիկվա նոր պայմաններով եմ ես պարապել աշակերտների հետ, բայց ստիպված, որովհետև այդպես էլ պահանջվե։ Հաճույք չէր պատճառում ինձ։ Գիտելալով մեր հնարավորությունը, ինչ չենք անի, եթե ընձեռնվեր այդպիսի հնարավորություն։ Ամեն ինչ այնպես արագ է փոխվում, որ մեր որոշումների 70%-ը կպարզվի, որ ճիշտ չէ, եւ դա նշանակում է, որ մենք բոլորս անում ենք ինչ որ մի բան, որ մենք չենք անի, եթե իմանայինք առաջնայինը որն է։ Եթե մեր մոտ զրոյից սկսելը կարելի է
Եվ կառաջացնի ստրես, պետք է ընդամենը մենք մեզ խորշունչ կասենք եւ ընդամենը մենք մեզ հարց տանք։ Եթե ես գիտենայի, դա առաջնային է, նորից թույլ կտայի այդ սխալը։ Եթե մեր պատասխանը կլինի մեկ բառով եւ այն շատ վստահ կլինի ոչ, ապա հաջորդ հարցը պետք է լինի. Ես ինչպես եմ դուրս գալու այս իրավիճակից եւ ինչքան ժամանակ կպահանջվի ինձ։ Այսինքն պետք չի հուսահատվել եւ պետք է ոչից հետո նորից շարունակել այլ հարցի շուրջ մտածել, որովհետեւ շատերին գիտեմ, որ այդ ոչից հետո նրանք հիասթափվում են, հուսահատվում են եւ էլ չեն Աղջիկներ, ներողություն ինձ, ալյո, լսում եք, ինձ զանգ եկավ, ահա, կներեք, աղջիկներ ջան, ուրեի հասե, հա, արդյոք մենք ազնիվ կամքի ուժ կունենան կդրսևորենք, որպիսի գլուխ հանենք այսպես, ինչպես կյանքն է պահանջում, ճիշտ կդառնա մեր որոշումները, եթե ցուցաբերենք այս մոտեցումը, այսինքն պետք է կամքի ուշ դրսևորենք մենք մեր մեջ, որպիսի այդ հարցերին պատասխանենք, ճիշտ է մեզ թվում է, որ սովորական հարցեր են սրանք, բայց եթե խորանում ենք, ապա այս հարցերի յուրաքանչյուր պատասխանը դա մի մեծ գիտական թեզ է, եւ եթե մենք ունենանք այս հարցերի պատասխանը, ապա իրոք եմ ասում, մենք կհասնենք հաջողության, եւ աղջիկներ ջան, ասեմ, որ լսում եք, Արփին ջան, չկա թայնը։ Արփին, չենք լսում մենք քեզ։ Ալյո, ալյո, ինձ կներեք, Ելենա ջան, ուղակի առաքիչն էր զանգել, ալյո։ Այո։ Ահա, առաքիչն էր զանգել, իմ ապրանքը բերել էին, դրա համար ես շուտ պատասխանեցի, կներեք ինձ։ Ահա, հաջորդը 18-րդ գլուխը հստակ դնենք կարևորություն։ Մենք գիտենք, որ ինչն է կարևորությունը, դա այն գործերն են, որոնք կատարվում են առաջնային, իսկ երբ արվում են վերջում կամ ընդհանրապես չի արվում, ուրեմն դրանք կարևորություն չեն ներկայացնում։ Մենք առանց այն էլ ծանրաբեռնված ենք այն գործերով, որոնք մեր ժամանակի հերիք չի անում, որպիսի ընտելանանք ինչ-որ նոր բանի հետ, պետք է հրաժարվել ինչ-որ մի բանից, որ ունենանք հնարավորություն սկսել նոր գործեր, եւ պետք է տարբերակել գործերի միջև, թե որն է ավելի կարևոր, որը ոչ, կամ որն է երկրորդական։ Օրինակ, իմ օրինակով բերեմ, որ նախկինում, երբ նոր էի մտել պրոյեկտ, ասեի, լավ, այստեղ էլ մի հատ մաքրեմ, արագ-արագ նոր մտնեմ, նոր էս Skype-ը լսեմ, կամ այս վեբինարին մասնակցեմ, բայց հիմա չէ, հիմա ոչինչ, թող մնա, ինչ անենք, 10 րոպե հետո կմաքրեմ, արդեն ուղղակի յուրաքանչյուրս պետք է մեր մեջ սերմանենք դա, թե չէ դա փոխելով չի, յուրաքանչյուրս մենք պետք է մեր մեջից փոխենք այդ ամեն ինչը, օգտագործենք Պիտեր Դրոգեի մեթոդը, որը նա անվանում է ստեղծագործող արարող մեթոդ, հրաժարվել այն գործերից, որոնք ժամանակի ընթացքում կորցրել են իրենց արժեքը։ Ընդունելով նորը, մենք պետք է հրաժարվենք հին գործերից մեկից, եւ միշտ պետք է կրկնել, ես կարող եմ,
այն ինչ կարող եմ, այսինքն այս արտահայտությունը մեզ պետք է առաջ մղի, մեզ պետք է ուշ տա։ Ես չգիտեմ, մի քիչ վերջի այս արտահայտության հետ համաձայն չեմ, ես կարող եմ այն ինչ կարող եմ, ոչ մենք պետք է ասենք ես կարող եմ, անհնարին էլ կարող եմ, որովհետև յուրաքանչյուր մարդու ուղեղի թրիչքը, ուղեղի ծալքերը այնքան շատ են, որ նա կարող է նույնիսկ անհնարինը։ Իմ կարծիքով այդպես։ Հաջորդը, քաջալերենք կյանքում հավասարակշռությունը, 19-րդ գլուխը։ Մենք աշխատում ենք, որ ապահովենք մեր ընտանիքին, պահպանենք մեր առողջությունը և ուրախանանք մեր կյանքի կարևոր առիթներով։ Մենք գտնում ենք ուրախ ներդաշնակ հարաբերություններ ունենալ մեր կեսի հետ, մեր երեխաների հետ։ Մենք ուզում ենք զարգանալ ֆիզիկապես, ձգտում ենք մաքսիմալ հաջողությունների։ Հիշենք, որ ամենագլխավորը դա հարաբերություններն են այլ մարդկանց հետ։ Օրինակ, մեր հարաբերությունների հաջողությունների 85%-ը կախված է լավ հարաբերություններից ուրիշ մարդկանց հետ, կամ 15%-ը մեր ուրախության կապված է ինչ հարաբերություններ ենք ունեցել և ինչ աշխատանք ենք տարել։ Անհրաժեշտ է պահել հավասարակշռությունը։ Թրեսին ցույց է տալիս, ինչպես կրճատել աշխատանքը, լինել ընտանիքի կողքին, բայց եւ այնպես անել, որ եկամուտներն աճեն, եւ դա անել միայն այն ժամանակ, որ դու գտնվում ես ընտանիքի կողքին։ Շատերը հասկանում են, ինչեւ իրենք էլ չեն սկսում ընդունել այս մեթոդները, չեն կարող անցնել այդ process-ին։ Օրինակ, մի գործարար աշխատելով 60-ից 70 ժամ շաբաթական ստացել 5500 դոլար տարեկան եկամուտ։ 5 տարի հետո, երբ նա սկսեց վերակարգավորել իր կյանքը և պահել անհրաժեշտ հավասարակշռությունը, նրա եկամուտը բարձրանալով դարձավ մինչև 300,000 դոլար, իսկ աշխատանքային ժամերը կրճատեց 38 ժամով։ Նույնը կարող ենք և մենք անել։ Եվ ժամանակի ամենակարևոր հատվածը որակյալ աշխատանքային ժամանակը տանն է, և դրա համար ձգտենք աշխատել ավելի արդյունավետ, քանի որ մեզ հնարավորություն է տրված տանն աշխատել, հարազատների կողքին աշխատել, և ինձ թվում է տան պայմաններում ավելի դրական միջավայրում ավելի արագ արդյունքների կհասնենք։ 20-րդ գլուխը, պարբերաբար պլանավորենք յուրաքանչյուր պրոյեկտ, ծրագիր։ Ամեն ինչը մենք անում ենք բոլոր պարագաներում, այն համարվում է պրոյեկտ, ծրագիր, որը բաղկացած է շատ խնդիրներից, որոնք էլ կատարվում են հերթականությամբ և նրանք ունեն իրենց լուծումները։ Ամբողջ կարիերայի ընթացքում մենք համարվում ենք պրոյեկտի մենեջերներ։ Մենք բացահայտել ենք, որ հաջողությունը աշխատավայրում կարիերային աճը կախված է հնարավորություններից։ Մի քանի պարզ օրենքներ կիրառելով մենք կարող ենք դառնալ գիտակ այդ բնագավառներում։ Բոլոր պրոյեկտներում պետք է սկսենք հստակ իդեալական, վերահսկենք այդ արդյունքով։ Պարբերաբար պետք է անենք այնպիսի գործողությունների ցուցակ, պետք է գրենք այնպիսի գործողությունների ցուցակը պրոյեկտների շրջանակներում։ Դնենք հերթականություն կարևորը և երկրորդական հարցերի միջև, և գործողությունների միջև դնենք հստակություն։ Կրենք պատասխանատվություն պրոյեկտի յուրաքանչյուր էտապում և հստակ մատնացույց անենք, ով է զբաղվելու կոնկրետ աշխատանքով և որ ժամկետում այն պետք է իրականացված լինի։ Եվ եթե պրոյեկտը շատ լուրջ պրոյեկտ է իրանից ներկայացնում, անընդհատ վերահսկել այն, որ տեսնենք ամեն ինչ գնում է ոնց որ պետք է։ Պետք է ձեռք բերենք պատասխանատվություն, պետք է ձեռք բերենք պատասխանատու մարդու հեղինակություն, ով կարող է կատարել կարևոր աշխատանք համապատասխան պլանով։ Սա էլ 20-րդ գլուխն էր, և 21-րդ գլուխը դարձեք, դառնանք ավելի ճիշտ գործողությունների մարդ։ Բոլորս
դառնում ենք անհամբեր։ Ոչ մեկս չենք ուզում հերթ կանգնել։ Նույնիսկ երբ օրինակ հեռախոսը մի քիչ կապը դանդաղ է լինում, չենք սպասում, որ ոնց որ զագրուցկան տեղ ունենա եւ մենք անընդհատ փորձում ենք դուրս գալ նորից միանալ։ Եվ դա հիմնականում մեզ խանգարում է։ Դրա համար առաջարկում է Թրեյսի, որպեսզի դառնանք գործողությունների մարդ։ Կարևոր այն մարդիկ, ովքեր միշտ ուզում են աշխատել և քայլ առ քայլ գնում են իրենց նպատակին։ Եվ միայն գործողությունը և կատարողականությունը կօգնի մեզ հասնել մեր նպատակին։ Որոշենք հենց այսօր, որ պետք է գործենք շատ արագ, երբ որ ընձեռնվի հնարավորությունը և անհրաժեշտությունը։ Բարձրացնել տեմպը, գործենք կանգ չառնենք։ Բանը նրանում է, որ ինչքան արագ ենք գործում, մեզ լավ ենք զգում և շատ ավելի սկսում ենք ժամանակ խնայել և էներգիա կուտակել և հմտություններ ձեռք բերել։ Ինչքան արագ մենք գործում ենք, այնքան շատ վաստակում ենք և արագ բարձրանում ենք ծառայողական աստիճաններով, այդպես փոխաբերական իմաստով է ասվել, ծառայողական աստիճաններով։ Սկսենք հենց հիմա։ Հիմա օրինակ առաջարկում եմ այս ամբողջի հետ կապված առանձնացնել 5 կետ, որը իմ ներկայացրած 12 գլուխների հիմնական կետերն են և հիմնական հարցերն են։ Առաջինը, ինչ ենք մենք ուզում։ Այսինքն, որ եկել ենք մենք ինչ-որ մի ծրագի, ինչ-որ պրոյեկտ, ինչի համար ենք եկել, ինչ ենք մենք ուզում։ Մենք պետք է կազմենք բոլոր գործողությունների ցուցակը։ Եվ ինչպես Դիանա ներկայացրեց, այդ ցուցակը պետք է լինի ներկայ ժամանակով։ Այսինքն, մենք պետք է ասենք, ես կատարում եմ սա, և այդ ներկայ ժամանակը մեզ հնարավորություն է տալիս, որ մենք տեսնենք, որ մենք արդեն կատարել ենք մեր նպատակները։ Երրորդը, դնենք կարևորության խնդիրը։ Կարևորենք առաջնայինը երկրորդականից, երբեք երկրորդական խնդիրները առաջ չքաշենք և առաջնայինը չթողենք, եթե թողում ենք, մենք կորցնում ենք այնտեղ ժամանակ և մենք որ թողում ենք դա, էլ հետագայում սկսելու համար ավելի շատ թափ է մեզ անհրաժեշտ, որ այդ խնդիրները նորից լուծենք։ Հաջորդը, շատ արագ անցնենք հարցի լուծմանը։ Այն հարցերը, որոնք պահանջում են 2 րոպեից քիչ լուծում, պետք է շատ արագ իրականացնել, քանի որ դրանք հետագայում ավելի շատ ժամանակ կպահանջեն։ Եվ պետք է չհոգնել կրկնելով ասել, որ անենք հենց հիմա, անենք հենց հիմա, որովհետև դա մեզ ուժ կտա, մեզ էներգիա կտա և մենք կկարողանանք կատարել այն ամենը, ինչ մեզ առաջ դրված է։ Մենք պետք է պատասխանատու մարդու հեղինակություն ստեղծենք, որ առաջին հերթին մեզ դիմեն ինչ-որ գործով։ Կատարել ժամանակ մենք պետք է դառնանք ամենաարժեքավորը աշխատողը, մենք պետք է աշխատենք շատ և գնահատենք առաջ… Ալյո, լսվում է երեխեքի մոտ խշշոց է գալիս շատ ուժեղ։ Լսվում է Արփին ջան։ Եղավ, ապրեք։ Մենք պետք է դառնանք ամենաարժեքավոր աշխատողը, գնանք առաջ ծառայողական աստիճանով, բայց շատ արագ տեմպերով։ Մենք պետք է ապահովենք մեր երեխաներին և մեզ հիասքանչ կյանք, մենք կհասնենք դրան, սովորելով, կառավարելով մեր ժամանակը և կրկնապատկելով մեր հնարավորությունները։ Ես այսքանով ավարտեցի և ուզում եմ վերջնական իմ նկատառումները, ոչ թե նկատառումները, իմ ամփոփումն անել։ Իրոք ժամանակի կառավարման հետ խնդիրներ բոլորս էլ ունեցել ենք և մեր նորեկներն էլ, եթե լսում են, նրանք էլ կունենան, մանավանդ, որ մենք ընտանիքի մայր ենք և գիտենք, որ ընտանիքում հիմնականում մայրն է իր ուսերի վրա վերցնում բոլոր բեռը, բայց կիրառելով այս կետերը, իրոք հնարավոր է, որպեսզի ժամանակը լավ կարգավորենք, լավ կառավարենք։ Սրանք ինձ շատ օգնեցին։
այս վերջի մանավան 12 կետը, որ ես ինքս ուսումնասիրեցի, ինձ շատ օգնեցին, ես հուսով եմ և համոզված եմ, որ կշարունակեմ այսպես հստակ գնալ այս կետերով և ինձ թվում է, ես նպատակ չէի դրել, բայց ինձ թվում է, որ մինչև դեկտեմբեր ես կհասնեմ իմ ուզածին, եթե շարժվեմ այս ժամանակային կանոններով։ Այսքան, աղջիկներ ջան, կներեք մի քիչ իմ շփոթմունքի համար, որովհետև երեխայիս ձայնը կողքից գալիս էր, կներեք ինձ, Ելենա ջան։ Ապրես, Աշպինես, դու էլ մեզ օգնեցիր, իրական կիղտորեն եմ ասում, ես չեմ ուզում մտածել, որ հանձնարարությունը կատարված չէր իմ թիմի բոլոր աղջիկների կողմից, բայց հուսամ, որ եթե նույնիսկ կար թերություններ, ապա դու Դիանը կատարյալ, ես չեմ զլանա և այդ բառը կասեմ, գիտեք, որ ես այն տեսակին չեմ, որ եթե դուք եք, ուրեմն ամենալավն եք, երբ եք ես չեմ տվել ձեզ ու չեմ տա։ Ես ճիշտ է, տարիքային նկուց է, ցեզանից փոքր լինեմ որոշներից, բայց այս պարակայում, ոնց որ ես իմ բալիկների նկատմամբ եմ առավելագույն ախտիստ, այնպես էլ էստը, հետևաբար գնահատանքի մեջ չէ, եթե ես կոհեմ, եթե ես ասում եմ, որ կատարյալ էր երկուսիդ համատեղ, համակարգված, պլանավորված, շատ հասկանալի, օրինակներով համեմված, իրոք քիացած եմ, այնպես չի, որ չէի մտածում, որ վատ կլիներ։ Եթե հանձնարել էի, ուրեմն գիտեք, որ ես գոնե 90%-ով վստահ եմ եղել, բայց դուք գերա գնահատեցիք իմ ակնկալիքը, շնորհակալ եմ, շնորհավորում եմ ձեզ, քիացած եմ, ապրեք, իրոք։ Շատ ուրախ եմ, որ իրոք այդ կարգ